Լսել եք Սամվել Կարապետյանի հինգ տնտեսական քայլերի մասին՝ 300 հազար նոր աշխատատեղ, հատկապես մարզերում, 0% հարկ փոքր բիզնեսի համար, 20% էժան դեղորայք բոլորի համար, բերքի երաշխավորված մթերում գյուղերում, 20 հազար մատչելի բնակարան պետական աջակցությամբ։ Ձեր վերաբերմունքը։ Բոլորն էլ տեղյակ են, աջակցում եմ իրան եւ վերջ։ Եւ կան, դրանից ավելի կան, հասկացաք։ Չգիտեմ, մենակ էն գիտեմ, որ Սամվել Կարապետյանը շատ բան ունի Հայաստանի համար արած, որ ոչ մի բան չէ, մենակ մեր Վանաձորի համար էն հսկայական հիվանդանոցը, որ դա սարքել ա, դա ժողովրդի համար շատ մեծ բան է։ Ու երևի էդ դրանից առավել, եթե ինքը ընտրվի, դրանից առավել ժողովրդի վիճակը կլավանա, նորմալ կլինի, որտեւ չեղած ժամանակ որ արել ա, հետո ընտրվելուց հետո կանի ու կանի։ Պետք է որ կարենա, ինքը լավ ջահել, ունակ տղա է։ Համենայն դեպս ինչ առաջարկում է, եթե դա իրագործվի, շատ լավ կլինի ժողովրդի համար։ Տունն ա ուզում բան, աշխատատեղեր սարքի։ Մի խոսքով աշխատում ա, որ լավը լինի, եթե իրան թողան, всё будет хорошо։